Andranik Simonyan. Ազգային ժողովի մեծ արգո նախագահ, հարգելի պատգամավորներ, կառավարության կողմից օրենսդրական նախաձեռնության կարգով ազգային ժողովի քննարկմանն է ներկայացվում ազգային անվտանգության մարմինների ծառայության մասին եւ ազգային անվտանգության մարմինների մասին օրենքներում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը։ Օրենագծերի ընդունման կարեւորությունն ու հրատապությունը պայմանավորված է ազգային անվտանգության մարմիններում պրոֆեսիոնալ կադրերի հնարավոր արտահոսքը կանխելու, կադրային քաղաքականության արդյունավետությունը եւ ծառայության որակը բարելավելու, գործնականում առաջացող խնդիրներին լուծում տալու, օրենքներում կիրառվող հասկացությունները գործող օրենսդրությանը համապատասխանեցնելու անհրաժեշտությամբ։ Մասնավորապես առաջարկվում է վերանայել ազգային անվտանգության մարմիններում ծառայության սահմանային տարիքային շեմը, ներկայումս ենթասպայական կազմի եւ սպայական մինչեւ փոխգնդապետ կոչում ունեցողների համար 50, իսկ գնդապետի համար 55 տարեկան է, որն էապես ցածր է զինվորական եւ դրան հավասարեցված այլ ծառայությունների համար ոլորտային օրենքներով նախատեսված սահմանային տարիքից։ Նախագծով ազգային անվտանգության մարմիններում ծառայողների բացառությամբ բարձրագույն սպայական կազմի սահմանային տարիքը նախատեսվում է ավելացնել 2 տարով, միաժամանակ հաշվի առնելով բժշկական բնույթի մասնագիտական պաշտոնների համալրման առանձնահատկությունները, առաջարկվում է նախատեսել նշված պաշտոնները զբաղեցնող ծառայողների ծառայության ժամկետը 5 տարվա փոխարեն 10 տարով երկարաձգելու հնարավորություն։ Օրինագծերով առաջարկվում է հստակեցնել ազգային անվտանգության ծառայության լիազորությունները տեղեկատվական անվտանգության ապահովման հետ կապված աշխատանքներն իրականացնելիս։ Ազգային անվտանգության մարմիններում ծառայության եւ կադրային քաղաքականության նարնչվող կարգավորումների վերլուծության արդյունքում օրինագծերով առաջարկվում է վերանայել այս ոլորտում որոշ կարգավորումներ։ Մասնավորապես ազգային անվտանգության ծառայության տնօրենին իրավունք է վերապահվում ծառայությունից արձակելու նաև դիտավորյալ հանցագործության հատկանիշներ պարունակող արարք կատարած այն ծառայողին, որի նկատմամբ քրեական հետապնդում չի իրականացվել կամ այն դադարեցվել է ոչ ռեաբիլիտացնող, ոչ արդարացնող հիմքերով։ Ոստիկանությունում, դատախարությունում եւ քնչական մարմիններում նրաման կարգավորումներ առկա են։ Նախատեսվում է ծառայողներին արտահերտ ատեստավորելու հնարավորություն ազգային անվտանգության ծառայության ստորաբաժանումների ղեկավարների հիմնավորված զեկուցագրերի հիման վրա, ազգային անվտանգության ծառայության տնօրենի որոշմամբ։ Արդյունքում թափուր պաշտոնները առավել փորձառու եւ գրագետ ծառայողներով համալրելու, ինչպես նաեւ ծառայողի մասնագիտական ունակությունները գնահատելու եւ զբաղեցրած պաշտոնին համապատասխանությունը որոշելու համար հնարավոր կլինի ծառայողի ատեստավորումն իրականացնել արտահերտ մինչեւ հերթական ատեստավորման համար օրենքով նախատեսված 5-ամյա ժամկետի ավարտը, իսկ առանձին դեպքերում ծառայողի առաջխաղացման հեռանկարը որոշելու նպատակով նաև տվյալ պաշտոնը 1 տարի զբաղեցնելուց ավելի շուտ։ Ազգային անվտանգության մարմիններում ծառայության մասին եւ ազգային անվտանգության մարմինների մասին օրենքներում կիրառվող որոշ հասկացություններ այլևս արդիական չեն եւ ներկայացված նախագծերի նպատակն է նաեւ վերացնել առկա անհամապատասխանությունները օրենքներում տեղգտած ներքին հակասությունները, ինչպես նաեւ ներկայացված նախաձեռնությունը ազգային անվտանգության մարմիններում ծառայության պատշաճ իրականացման համար ունի սկզբունքային նշանակություն եւ դրա հրատապությունը պայմանավորված է այն հանգամանքով, որ օրենքների հնարավորինս շուտ ընդունումը թույլ կտա կանխել ազգային անվտանգության համակարգից պրոֆեսիոնալ կադրերի հնարավոր արտահոսքը, ինչպես նաեւ իրականացնել առավել արդյունավետ կադրային քաղաքականություն, թափուր պաշտոնները համալրել մասնագիտական ավելի բարձր պատրաստվածություն ունեցող կադրերով։ Առաջարկում եմ օրինագծերի փաթեթն ընդունել առաջին ընթերցումը, միաժամանակ երկրորդ ընթերցումը կազմակերպել առաջին ընթերցումից հետո 24 ժամվա ընթացքում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Սիմոնյանին, հարցերով դիմելու համար հերթագրում։